Ձեր ամբողջ աշխատանքը զերոյացնում ասма բան չգիտեք, որ չգիտեք խեկը տենստա։ Ինչ վերաբերում է Ղարաբաղյան շարժմանը, շարունակելով Խաչատրյան Արտուրին։ Դեռ 21 թվականին Ստալին, Բաղիրով, Բերիա, Ավիս, Նուրիջանյանն էին ասում Ղարաբաղյան շարժում չպետք է լինի։ Հետո Սուսլովներ ասում չպետք է լինի, Կևորկովներ ասում չպետք է լինի, Էլչիբեյը, Մութալիբովը, այսպես ասում են, բայց Ղարաբաղյան շարժումը կար։ Ես ճիշտ ասած մինչև հարցից պատրաստվելը գնացի, փորձեցի նոթագրեմ, որ ինչ է Ղարաբաղյան շարժումը։ Ղարաբաղյան շարժումը շրջադարձային նշանակություն ունեցավ հայ ժողովրդի հետագա պատմության համար։ Հայաստանում եւ Արցախում ձևավորված համաժողովրդական շարժումը բացառիկ է իր հզորությամբ, խորապես ազգային է եւ ժողովրդավար։ Շարժումը մեր պետականության վերականգնման առաջին քայլը հանդիսացավ, որով վերագտանք ազատ եւ անկախ ապրելու մեր ճակատագիրը կերտելու եւ մեր ապագան տնօրինելու վճռականությունը։ Հետերվարյան շարժումը հայոց վերազարթոնքի մի բացառիկ օրինակ էր, որը ոգեշնչեց միլիոնների, մենք վերագտանք մեր ազգային միասնություն եւ այլն։ Ճիշտ ասած, չէի հասցնի այդքան գրեի, դրա համար Նիկոլ Փաշինյանի 22 եւ 19 թվականի ուղերձներից մեջ բերում էր։ Թոկի մասին ընդդիմադիր Նիկոլ Փաշինյան, բյուջեի քննարկման ժամանակ ելույթումը տեսածել։ Հարցը ձևակերպեք, բա։ 300 տարվա մեջ միակ ազգային շարժումը եղել է Ղարաբաղյան շարժումը։ Ի նկատի ունենալով Իսրայելի օրի բան ստրկացնում են։ Պարոն Մանուկյան, ժամանակը ավարտվել է, հարցը ձևակերպեք։ Արագ վերջացնեմ։ Արագ վերջացնեմ։ Անջատեք, պարոն Մանուկյանը, խոսապ։ Դա ինչ է նշանակում չի ավարտվել։ Դե պարոն Մանուկյան, որ ձեզ բան եմ ասում, ուշադիր եղեք լսեք, ասում եմ հարցը ձևակերպեք։ Հիմա հարցը ձևակերպեք։ Սպասեք մի րոպե, թող միանա միկրոֆոնը, որ Դիմոն Նիկոլ Փաշինյանի ուրիշներին կրթվելու դաս տալու փոխարեն ինքներդ կրթվեք։ Այն օրը հարցազրույցում Մինսկի խմբի ձևակերպում եք տվել, որ Մինսկի խումբը ձևավորվել է Ադրբեջանում տարածքում կոնֆլիկտի լուծման համար։ Գոնե Վիկիպեդիա կարդացեք։ Հարց ունեմ էլի, լավ ինչ հարցամ։ Այնուամենայնիվ կարձագանքի, պարոն վարչապետը, համեցեք։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Մանուկյան, եթե դուք ուղերձներն եք իմ մեջ բերում, ես ձեզ ավելի կարևոր բան կասեմ, ես իմ կյանքի առաջին ցույցին մասնակցել եմ 1988 թվականին, ես այդ ժամանակ եղել եմ 7-րդ կամ 8-րդ դասարանում եւ այլն։ Հա ինչ այդ ուղերձները, որ մեջ բերում եք, այսինքն ինչի համար եք, բա հենց դրա մասին է խոսքը։ Հենց դրա մասին է խոսքը։ Բա հենց դրա ապացույցն է, որ այդ օրակարգի մեջ ընեն չի, որ մենք վայ ուրիշ տեղից եկել ենք, ուրիշ միջավայրից եկել ենք եւ ուրիշ բան ենք ասում։ Բայց մեր անցած ճանապարհն է, պետք է մի հատ հետ նայենք, պետք է մի հատ վերլուծենք։ Էդ էլ է կրթության մաս։ Ես ուրիշներին կոչ չեմ անում կրթության, ես ինքս ինձ եմ կոչ անում կրթության եւ իմ կրթության արդյունքներն եմ ձեզ ներկայացնում, այդ թվում այս հարցերի արձանագրման համատեքստում եւ այո ասում եմ, արձանագրում եմ այդ բանը, այդ ուղերձները գնացել եք բան թակուն ձեր ծանոթների միջոցով եք գտել, այդ ուղերձները իմ կայքում իմ էջերում դրած է։ Դա ինչի մասին է բան անում։ Հիմա եկեք, եթե մենք էլ տենց փորփրենք, գնանք 88 թվականին եւ 90 թվականին Ղարաբաղյան շարժման վերաբերյալ դաշնակցության դիրքորոշումները էլ բացենք նայենք։ Մենք մի հատ տեսնենք, թե ինչի մասին էր այդ դիրքորոշումները, պաշտոնապես արձանագրված։ Այդ ինչի համար եք տեսարաններ, վայ երեխեք բան չսովորեք, հա, թող չսովորեն, թող ձեզնից սովորեն։ Կարծում եմ ձեզնից ավելի շատ բան կա սովորելու, թե ինչպիսին պետքա չլինի քաղաքական ուժը եւ պատգամավորը։ Բայց հիմի այդ որ ասում եք հարևանին չի օգտվելու, ես իմ սեփական փորձից եմ ասում, ես ոչ թե իմ սեփական միջոցներով, պետական բյուջեի միջոցներով օրական տասնյակ մարդկանց հանձնարարում եմ, որ օգնություն ցույց տան, եւ ես հետեւում եմ այդ մարդկանց հետ ինչա տեղի ունենում։
Ոչ մի բան, իրանք նորից են այդ նույն նամակը գրում։ Երկրորդ անգամ, երրորդ անգամ, չորրորդ անգամ, հինգերորդ անգամ, եւ ես դեմ չեմ։ Ես դեմ չեմ։ Ես ուզում եմ հասկանամ, այս մարդկանց կյանքում ի՞նչ է փոխվելու։ Ինչ է փոխվել։ Եվ մենք մարդկանց այդ օգնություններով ստրեկացնում ենք։ Այդ ձեր իշխանության քաղաքական գիծն է եղել, որ լավ է 5000 դրամ արա քաղաքական դրախտ է։ 5000 դրամով կարելի է մարդուն ոնց ասես կառավարել։ Բա այդ է եղել ձեր ամբողջ քաղաքականությունը։ Բա եթե ձեզ համար կրթությունը կարևոր լիներ, ինչ ենք մենք այսօր ընկել բան, դպրոցում մանկապարտեզ կառուցելու մասին խոսում։ Երկրում տասնյակ դպրոցներ, հարյուրավոր դպրոցներ բան չունեն, մարզադահլիճ չունեն, որ երեխեքը բան ֆիզկուլտուրա անեն։ Բա դրա համար սերունդի կեսը ինչքան հիվանդությունների ցանկ կա, պետք է բան լինեն, այդ հիվանդությունների ցանկին համապատասխանեն։ Բա Ղարաբաղի մասին գոռալով չի։ Այո, մենք չենք շարունակելու Ղարաբաղի ուզում եք թռեք վերև, ուզում եք իջեք ցած։ Արձագանք։ Եվ ասում եմ, էլի ասում եմ պաշտոնապես, այդ տեսեք այսօր ազգային ժողովի նիստ է, եւ ես որպես ասում եմ դա Հայաստանի Հանրապետության պաշտոնական դիրքորոշումն է։ Հայաստանի Հանրապետության պաշտոնական դիրքորոշումն է։ Եթե Հայաստանի ժողովուրդը համաձայն չլինի իմ այս դիրքորոշման հետ, ես վաղը չեմ մյուս օրը որևէ պահի կդադարեմ լինել Հայաստանի Հանրապետության վարչապետ, դուք կդառնաք Հայաստանի Հանրապետության վարչապետ եւ կգաք այս ամբիոնից բան կանեք։ Կշարունակեք։ Արձագանք, խնդրեմ։ Որևէ մեր հայրենակցին օգնելը Նիկոլ Փաշինյանը իր ջեբից չի անում փող տալիս, է։ Հայաստանի Հանրապետության Նիկոլ Փաշինյանի ջեբում բանել չկա որ օգնի։ Հա, վայ քորանամ ես։ Երկրորդը Հայաստանի Հանրապետության քաղաքացու վրա համաձայն մեկ չգցեք 21 թվականին այն խոստումը որ քաղաքացին ասեց լավ ջանդամ թող Նիկոլ Փաշինյանը պաշտոնավարի, բայց այս ընթացքով ես վստահ եմ մի օր Հայաստանի Հանրապետության քաղաքացին Նիկոլ Փաշինյանին լարելու է, դա վստահ եղեք։ Մեկ էլ հիմա ոնց որ հասկանում եմ Ադրբեջանի այդ ստորագրված թղթի կետերը սկսել եք կատարել, այսինքն ի՞նչ է նշանակում սպառնում եք այդ Հայաստանի պաշտոնական դիրքորոշումը, ՊՊՑ-ին էլ կանչեք մեզ դահլիճից անեն։ Հա, դա ձեր գործն է, չէ ինքն է կարա ասի, ասում է, հայ ժողովուրդը որոշում չի կայացրել։ Հայ ժողովուրդը 21 թվականին ուրիշ որոշում է կայացրել։ Այն ինչ որ չեք կատարել ձեր ծրագրում։ Պարոն Մանուկյան, հայ ժողովուրդը դե յուրե որոշումներ կայացնելու մեխանիզմ չունի։ Դե յուրե որոշում կայացնելու մեխանիզմ ունի Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, որ ունի հարաքվեների մեխանիզմ, ընտրությունների մեխանիզմ եւ այլն։ Այդ ձեզ պետք է այդ ապա կամ արտապետական մոտեցումը, ինչից հայ հեղափոխական դաշնակցությունը օգտվել, ասել է հայ ժողովուրդը դե սենց է, հայ ժողովուրդը սենց է մտածում, դե գնաց դու